Vahe enfiyacan. Հարգելի գործընկերներ, իրոք որ բանախոսը մանրակրկիտ ներկայացրեց ֆինանսական ծախսերի հետ կապված, թե ինչ նպատակով է գումարը ծախսվելու, նաև հանձնաժողովում պետք է տեղեկացնեմ, որ բավականին բովանդակային քննարկում է տեղի ունեցել, բայց շատ կարևոր մի առանձնատկություն. Սա եզակի վարկային համաձայնագիր է, որտեղ չկա խորհրդատվություն, չկան ծառայություններ, շատ հստակ գումարը տրամադրվում է նպատակային, որպեսի իրականացվեն այդ խնդիրների բացերի լուծումը։ Այդ իսկ պատճառով Բարգավաճ Հայաստան խմբակցությունում քննարկում է տեղի ունեցել, և որևիցե խնդիր չենք տեսնում այս հարցին դեմ քվեարկելու։ Շնորհակալություն։